Գրիգոր Զոհրաբ, կատակ։ Արտորալով կանծներ փողոց են, տենդոտ церկովը ուժգին սեղմելով գլորցած թուղթի պզդի գլաններ, որոնք իր տալիկ դաշնակի դասերուն տետրակներն էին։ Մտածباح, ագնարկը մոլորած, անհասկանալի եղանակներ մրմնջալով քիթին տակեն, կանծներ զմայլած ու զվարթ դեմքով, որ իր հոգեկան երանության ճշմարիտ ծորացումն էր։ Մյուսս սեֆերյան անիրապես երջանիկ մարտներ զոր հորետեսները կփնտրեն ու չեն գտններ։ Երջանիկ, ինչու չլար։ Աղքատ կոշկակալի ዛվակ, ինքնօկրությամբ ծրի աշակերտներով վերապահված զրկումներով մեծ ցած։ Արաջ եկած տղա, որուն հոգին անեղծանելի ու ազնվական մեթաղը չեր, ավրված ճղճիմ ու ողորմելի կյանքի տագնապներ են։ Իրաջքին Այս իրաճկա դարձած էր եր, երբեք իրական կյանքի վրա անչածվելով այն հորիզոններեն ուրս ծևեռած էր միշտ իր գոյությունը մշտընդենական պատրանք մը եղած չէր սիրո անձնվիրության առաքինության ամեն կերպ ազնիվ զգացումներու դիրք կնքառնու մчер կյանքը վսեմ նվագներու փոփուրիմը կետ այսպես ըմբռնած էր ինք կյանքը եւ չեր շղճած էր ուսկից ուս Ազգային վարժարաններում եջստացած թերի ուսումեն անցեր էր ճաշնակի սերտալու։ Ինչ անները ութ թելով միտքը, իր անձուկ միտքը իրանտոր հոգին հերաշտությանն սահման ու վրթովյալ երազներուն կապված էր։ Բիրտ ու կոպիտ գիծերն որոնցով իր մանկությունը, իր ծննությունը կցեվանար Իմիքwann քերարվեստի բանաստեղծության շնորհի շրջագիցը շինված էր, որ իր հես ու համակերպիկ դեմքը པարուրեր։ Այն թուփի ու մածարի ճորաբեկ ու վտիտ ճյուղերունպես, որոնցով հորինված շրջանակը, երբ նրանք ցաղկե պսակեմ ավելի պճնագեղ կը լայ երփեմն։ Երաժշտությունը զինքը գրավող առաջին հուրին Yerevan։ Անկայուն ու հարափոփոխ Թեմքով կին, որ ուզված ըղծածված պատկերը կսկենու ամեն վարքյան։ Տեսակը մանանա, որ փափագված ամեն համը ամեն հաճույքը կուտա։ Իս դյուրահավան սիրտը Շուտམ་ը գկապ վեր այդ երաժշտության նվագներուն մեջ են իրաջքին երև цоխ կիներուն համոզումով ու անկեղծությամբ ինքն իրեն փեսա ալալով շարունակ անուշ խոսքի կամ սիրուն ճպիտի մտապավորությունը պահելով սնուցանելով մեծ ցնելով իր հեքսրտին մեջ հնչուն ու կույս քարանձավի մprès որուն մեջ ինկող հետին մրմունջը հարուցած անհամեմատ արծագանկովը կերկարաձակվի ու կպասմապատկվի գտացողներ ու ծիծաղողներ միայնքային շուրջը ի՞նչ ծաղու նյութ քան այս տարօրինակ երչանիկը հպարտ ճկավոր մքեր արդյոք որ իր ողորմելի վիճակը հայտնի սնապառությամբ խողարկել կուզէ ու ճաշնակցություն մը կսկսէր իր բոլորտիկը դատակի խաղի ծաղրի ճաշնակցությունը որ այս մարդուն միամիտ սիրահարի ծևերովը պիտի զբոսնուր Որ չվելու մեկը չեր, որ ուններելի չէ խաղ ու կտակներ։ Այլ այն անտերտունջ վշտատեսներն մեկը, որոնց կարծես հազվագյուտ խաղալիկներ, զվարճության առարկաներ ըննալու սահմանված են։ Ինքը բնավ մտքեն չեր անցնել, որ կրնամ ծաղրել zinc-ը։ Ամենայն անակնկալ ու անհավատալի լուրն անգամ չեր կրնար մերժվել իր բարձ ու դյուրախապ սրտեն։ Այնպես որ երբ Օրմը իր հարուստ աշակերտուհիներեն մեկը՝ Զարուհին, իր սրտին ազնվությունը գովեց, այս բարս խոսքը Սիրո հայտարարությանը մտած ուզեց ինքը։ Այս աղջկան նայվածքը իր հոգու խորը կտափան ծեր հիմա եւ հրապուրիջ կնոջ խառվանքը կը ծկեր հոն։ Այդտեղ ճաշնակի տասին մեջ շփոթեցավ Տիեզերու պեմոլները ոստոստեցինց այնագրության տետրակին վրա ինչպես որ բոլոր տունը ու բոլոր աշխարհքալ այս պահուս կթառնար հիմար երջանկության մխոլ հոլովումովը միակ լուսավոր ու կայուն կետրոնի մե շուրջը այս աղջկան տանեջ անոր վրթոված թեմքը տեսնելով զվարճացան ինչպես ասանք մեկ բառով սիրահար կթառնար այս տղան Հերայեն aitunen դարձավ խռոված ոչ միև իր սրտին խոր հտակը։ Բոլոր 기շերը չքնածավ։ Փանաստեղծ մներ այս տղան ու իր լքված ամուրիի սենյակին մեջ وطանավոր քրելով անցուց 기շերը։ Այնատեն խաղը բոլորովին զվարճալի հանգամանք մ' առավ։ وطանավորը ցերքե-ցերք պատտեցավ ու հավնվեց ծավ։ Այս պիանիստը իրավ որ չգտնված մարդ էր։ Լուրը տարածվեց հaft ունետուն, քեղեքեղ եւ ամենտեղ միև նույն խնդուկը պատճառեց։ Փիանիստ Սեֆերյանը Զարուհին սիրահար էր։ Իրավ ամենքայս հարցումը կնային, չկర్ణալով իրենց քրքիճը զսպել, ապա կա սերքիճը խեղճ տղան։ Անկեյետքը խաղը կատարյալնելու փացանկներ հայտնվեցան։ Ներկայացումը ամբողջը լալու էր ու Զարուհին եղբայրը քյուտը մը հראվ։ Իր պաշտպանության տակ առավ երիտասարդ սուրճին սերը։ Թղթակցությունը իր միջոցով պիտի ըլլար։ Այնատեն նամակները 20։ Միևնույն հիմար սիրոյն խոստovanությունը, որ դրացիներու բարեկամներու օրական զվարճալիքը կհայթայթեր ու զվարթ շամեր անցնել կուտար։ Քանի մը մտերիմներ մի չամտեցին այս անողորմ կտակին թեմ, զգուշացուցին ու արդընցնել ուզեցին zinc-ը։ Մի խաբ្វիր Սեֆերյան, խաբ្វեր, իր բարեկամներուն սիրտը հանդարտեցուց։ Զարուհին կսիրեր zinc-ը։ Իզուր խրատ ու խորուրտ տվին իրեն, ասոնք ամենքը նախանձօթներ էին իր սիրույն։ Ո՞վ է աս, որ հալուստի աղջիկը աղքատ մը սիրելու անկարող է։ Գուզեին որ զարուհին ստացած նամակները կարդար մեկիկ-մեկիկ։ Գիրը Եղբորն էր անշուշտ, սարուհին չեր կրնար իր գրով այդ նամակները հանձնել, բայց այն տուն տված էր անշուշտ եղբորը։ եղ Դարcial չէին հավտար։ Հոգը ինքը կհավտար, ու այս կբավեր իրեն։ Եվ ճամփուն վրա անցնողները կանգ կառնեին դիտելու համար այս մտածված մարդը, որ իր աճապարող քալվածքով ու շուրջին անուշադիր ցևովը ստույգ երջանկության մի ετεւեն վազողի մը կը նմաներ որ մնալ զարուհին եղբայրը ցանծրացավ կատակը կան համնար դասատուն զարուհին ամուսնության ուզելուկ են լեր իր սիրույն իր իրավունքներուն վրա խոսիլ կսկսէր ու բամփասող բերանները որ անպակաս են այս անիմաստ կատակը մտներնին կսկսեին փաթթել այնատեն կոշտ ուստորին փարերով հասկացցին իրեն որ այդ պիսի աղջիկ մճեր կրնալ իրեն հետ ամուսնանալ խելքը քլուխը կանչելու էր Ա5 այլանդակ առաջարկությունը անել է առաջ։ Ու երբ համարեցավ, պինդ գլուխ մարդու ծևեր առավ։ Ջամպու դրին zinc-ը։ Ոչ, շատ անելés մեկն է եղեր այս տղան, որ արչի դեմը ելող աղջկան հետ կարգվելու կեններ։ Անկեյետքը անոր երեսը չծցուցին իրեն։ Պերքումներ տեղացին تاسوտուի գլուխը Կատակը, կհասկնար, པարս կատակ մրա հա ծեր աղջկան եղբայրը, խնդալու համար իր վրա։ Այդ նամակներուն գոյությունն իսկ չեր գիտեր Զարուհին։ Իր բարեկամները նորեն բոլոր վեցանիր շուրջը, համոզելու համար զինքը ու բառնալու համար սրտեն այդ հիմար սերը, որ ամ부ժելի ախտ մը ալլալ ալ ու զինքը հավիտյան դժբախտանել կսпарնար։ Չհաջողեցան։ Իր ուղիղ ու, ու պոդքեստը ծիրտա չընտունեց, որ իրեն հայտնված սերը ծաղրուկտակ մը եղած լամի այն։ Այս սերը որ այլանդակ անհնար ու եղերնական կը թվեր իր աչքին ու Զարուհին բարի սրտին անհամացային։ Տարիներ անցան ու դիպվածով Զարուհին չամուսնացավ։ Եվ ASCII-ը պետք եղած են ավելի երանեց ու անկորուստ պահելու սերը իր հեք ու ողորմելի սրտին մեջ։ Մարտիկ կմիաբանային իր իրական դաշվարտությունը զգացնելու իրեն ու չէին հաջողեր։ Իր պատրանքը այն մշուշե շենքերෙන් չեր, որ արշալույսի առաջին նշունին արջև ծվիկ-ծվիկ կբսկտին կան հետանան։ Իրեն հետ զբոսնելու համար իր դյուրահավան սրտին խա խաղալու մտքով հորինված կատակը հիմա մշտընդժենական ու անվանելի ծվերիմը պես ամենտեղ ամ կհալածեր zinc-ը։ Գիշերը փողոցին մեջ կսլ կտա Չութակիմը աղեղին պես դրտընջող ու անդուն երթևակմ։ Երբեմն կան գառնելով ուն կնդրելով ապարանքիմը պատուհանին տակ, որուն գոցվարակույրին յետին կան թղիմը լույսը կն նշмарվի արկայց ու պլպլացող լույս մութի սահմանակից, որ հանցանքը կորցել է առաջ վարանող խղճմտանքիմը կն նմանի։ Այս սենյակին մեջ է հիվանդը, զարուհին, հյուծած ու մաշած։ Պահելով դեռ քեղեցիկ աճկան 8-ի վալչությունը։ Զինքը սպառող հիվանդությունը անուն չունի։ Բարոյական երկրատեվ տարապանքը ունի ավելի քան թե մարմնական ցավը, տարապանք որ ամենեն սաստիկ խոնջենքեն շուտքանձված է իր առողջությունը։ Իր երբեմնի դասատուին անընդհատ հալածանքն է, որ կսպանแม զինքը։ Օդ այդ անկողնին մեջ։ Այդ цаղրելի սերն է որ ուն ենթակա եղած է այսքան տարիերի վեր առանց փրկությունը գտնելու։ Այդ մարտը հետապնդած է իրեն շարունակ հավատարիմ ուխտին պես, որ իր անշահ սեր ու цаղրելի անձ նվիրությամբը թարթարենին յետևեն կերثار ապրիկեյան ոչ միինչև ธารասքոն։ Ամեն մի ճոց ի դերև ելած է Ա, ել համոզելու համար այդ մարտը, թե չի սիրել, եւ երբեք չես սիրած ձինք։ Ու ամոթահար այդ ապուշի սերեն ջղային անհանգստություն ունեցած է որ քիչ տարիներով շրջանին մեջ ծուրին թուլիկ այլ համար գործունեության պես քայքայած է իր առողջությունը այս սրտի ախունդանքեն կյանքը արդեն զզվելի թվելու մոտ է իր աճքին մինչ դեռ վարը փողոցին մեջ անգիտակից մարդասպան կթափարի դեռ իր սիրո անուժներուն մեջ մոլորած ուրախ ու երջանիկեան Այս կան խահաս մահվան մեջ նոր ու կերակրային ապածույցը գտնելուն համար իր սիրված ըննալուն ապածույցը այս աղջիկեն, երբ աշխարհ խոսքը մեկ ըրերը կարծես Զարուհին իբրև խափեба եւ անսիրտ էակ մցույց տալու իր աչքին։ Այս մխիթարությունը կծոլա հիմա իր ավերյալ թեմքին վրա։ Այս հավաստիկով իր կսկիցը երջանկության կփոխվին որեն ու չկրնալով դուրեն նæss մտնել։ Հոտ կենալու դատապարտված փողոցին մեջ կշարունակյա երթևեկել իբրև թե մտադրած տեղը ունենար անուրջի մեջ քայլող մարդու մպես։ Զարուհին մեռնելեն յետքը ամենքը բոլորովին հուսահատ ու դժբախտ դարձածին զինքը։ Իրոք արջի երջանիկ ու Երանյալ մարդներ։ Հիմա ո՞չ դաս, ո՞չ դราม, ո՞չ հարգ ու ներալ։ Մateriimnere այս severial մտածումի այս zakathial մարթեն կհերանային քիչ-քիչ։ Հակուսները կհիննային ու չեր կռնար նորեր դնել տեղը։ Բնակած փոքրիկ սենյակին վարձը կդիսվեր, ուտանուտերը կսпарնար դուրս դնել zinc-ը, ու դաշնակը գravel։ Դաշնակը։ Երբեք չհավատաց որ այդ բանը կարելի է ու վարքյան մա մտահոգ չեղավ։ Ո՞վ կշարունակեր փողոցները թափարիլ աննպատակ, բاهերով իր արջի երանյալ եր մարդու դեմքը զմայլած պատկերի մարջև, որ ամենայն աներևույթ իր աչքին դեմն էր, սակայն իր սիրելիին մահը սրտмашուկ ցավեմ առաջ եկած, հاطնում ու սփռում այս քաջարող ճաղճ կան իր մեզ ատվելեն եկքը, իսկ սերը ու հավատքը նվիրagorց էր։ Ու իրեն Խաղը խաղացուցածը լալու կարելյությունը երկեր էր։ Ապակեն երբեք չեր տարակուսած անոր սիրուին վրա։ Իսպես հերվեն լրիք մնջիկ տարիներով սпасեր էր առանց անզգացան եւ առանց կասկածի թունավորումը զգալու իր մաքուր սրտի մեջ ու ծերացեր էր գրեթե։ Հիմալ մահը կուքար իր ձերքեն հապշտակելու համար զայն ու աննալ չեր հաջողեր։ Սիրելին հոն է միշտ իր թեմա իր աչքին արջևը այն արջի օրվան անուշ ու տրտուն նայվածքովը որ չգրվիր չզուրծվիր ու չմոռացվի ռեժիսոր Վահան Նահապետյան կատթած Սամվել Ղազարյան